ասել դուր համար որովհետեւ թող շուկա պայմանները ստեղծեն դուր թող հանգիստ մաքուր հիգենիկ ձևով թող դան ընդդեմ դուր սպարեն իրանց մթերքը ինչ խոսք այդ հաճելի չէ այդտեղ վաճառելը մեզի համար ամեն մեկը մի քոս դիպան ինչ ենք ոչ աշխատատեղ կա ոչ բան կա ոչ մի բան բայց ինչով ապրենք անառոչ մարդ եմ շատ շաքար եսի մինչ ամեն ինչ դա ամեն մարդը պիտի մեր գոպեք հայտ հայտ ինչ ես քնդրեմ գա ռեգավարությունեն դու որպեսի դու շատ հիգենիկ ձևով լավ ձևով ստեղծեն այդ պայմանները մենք հա ոչ մի առանց խոսքի հերթանք այնտեղ վաճառենք մեր միսը մսամաթելքը եւ ամեն ինչը Нету торговли, не учитывает он. Для этого не нужны дополнительные директивы ассоциированного договора. Уже по грузинскому законодательству это запрещено. Грузинское законодательство регулирует продажу мяса. Животное должно быть забито на бойне, обязательно. Под наблюдением ветеринарного врача должен быть проведен предубойный и послеубойный осмотр. На мясо должно быть выписана форма 2. Да, на объекте, где проводится реализация мяса, должно быть обязательно. միս վաճառելու համար շուկայի կառուցման նպատակը մեկն էր որպեսզի փողոցային արևտուրը հնարավորինս չափ տեղափոխեն դեպի շուկա որպեսզի արդեն մայթենը իրենց համար ազատվեն իրենց ֆունկցիաները կատարեն ժողովրդի համար բոլորը պիտի ունենան հավասար պայմաններ արդեն մնակը երկրորդ քայլը որ իրենց ապրանքը պիտի լինի որակով մինչ այսօր մենք շուկա չունենք չէին կարող ստիպել որպեսզի անպայման պիտի տեղափոխվեք կամ փողոցային արևտուրը չպիտի կատարեք բայց եթե շուկան կա իրենք պարտավոր է տեղափոխել շուկային իրենց արևտուրը կատարելու ու անպայման եթե ովքեր չպիտի ենթարկվեն այսինքն կփորձեն չենթարկվել անպայման համապատասխան միջոցներ ես նկատմամբ կիրառեն որովհետև դա արդեն չափից առավել կլինի